այս դեսանյութում ապա իբրոցենք հաշվել սինուս լոգարիթմ x քառակուսու ֆունկցիայի ածանցյալը տրված է երեք ֆունկցիա իրար ու մեջ գրված այսինքն եթե օրինակ f(x)-ով նշանակենք սինուս x ֆունկցիան սինուս x ֆունկցիան ապա g(x)-ով g(x)-ով նշանակենք լոգարիթմ x ֆունկցիան եւ օրինակ h(x)-ով էլ նշանակենք x քառակուսու ֆունկցիան ապա մեզնից պահանջվում է h(a^l)-ը։ Հիմա տեսնենք թե ինչի։ a^l-ը f(g(x)) ֆունկցիայի։ Այսինքն f, որի արգումենտում գրված է g, եւ որի արգումենտում էլ գրված է h։ h(x) եւ այստեղ g-ի փակագիծը կփակենք եւ այստեղ էլ f-ի փակագիծը կփակենք։ Ահա։ Տեսա հաշվելու համար իհարկե պետք է օգտվենք բարթ ֆունկցիայի ացանցման կանոնից այսինքն այս ամենը այս ացանցյալը հավասար է լինելու f' եւ արգումենտում այս ամենը jhx jhx hx կարմիրով f-ի փակագիծը կփակենք եւ սա հիմա պետք է բազմապատկենք միջի ֆունկցիայի ացանցյալով չէ իսկ միջի ֆունկցիան գրքին բարթ ֆունկցիա է այսինքն ունենալու ենք հազmə պատկած ջ շտրիխ եւ արգումենտում hx hx եւ վերջապես այս երրորդ ֆունկցիայի ածանցյալը պետք է գտնենք այսինքն h շտրիխ x վերջ արդեն դժվար գործ առեցինք մնում է միայն դեղադրենք f մեզ մոտ sin x-ն է ուրեմն նրա ածանցյալը հավասար կլինի cos sin x-ի cos sin x եւ j hx պետք է գտնենք նրա ներսում այսինքն log x քառակուսի cosinus x-ը չեն գրելու։ X-ի փոխարեն գրելու ենք logarit x քառակուսի։ logarit x քառակուսի։ Ահա x-ի քառակուսի։ Սա պետք է բազմապատկենք j-ի աստենցյալով։ j-ն ln x-ն է, ուրեմն նրա աստենցյալը 1-ը հարաբերած xe։ Սակայն այստեղ նաև ունենք արգումենտում hx, հա այսինքն x-ի քառակուսի։ Ուրեմն պետք է գրենք 1-ը հարաբերած Եվ x-ը փոխարեն կգրենք hx, այսինքն x-ի քառակուսի, եւ սա էլ պետք է բազmapատկենք hx-ի աստիճանով։ x-ի քառակուսու աստիճանն էլ իհարկե հավասար է 2x-ի։ Այս տածվածը պարզեցնենք։ x-երը կկրճատվեն այստեղ, հայտարում կմնա x, համարիչում կմնա 2, ուրեմն կունենանք 2-ը հարաբերած x-ի բազmapատկած կոսինուս այս ամենով։ Կոսինուս լոգարիթմ x քառակուսով։ Ահա։ Ուրեմն sin լոգարիթմ x քառակուսու ածանցյալն է 2x^3-ը բազմանդատկած cos լոգարիթմ x քառակուսով։